Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առաջատար բժշկական կենտրոններից մեկի Իզմիլյան բժշկական կենտրոնի գլխավոր բժշկուհի Սոնա Միրիբյանին։ Բարև ձեզ, Սոնա Սպարտակովնա, շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Սոնա Սպարտակովնա, բնականաբար խոսելու ենք բուժքրոջ, հա, դերակատարության մասին, բուժքրոջ կարևորության մասին։ Առաջին հայացքից թվում է, թե բուժքույրը ըստեյության երկրորդական աշխատանք է, հա, կատարում, սակայն ինչպես ստացիոնար, այնպես էլ արտահիվանդանոցային բուժման ընթացքում հիվանդ բուժքույր կապը շատ ավելի սերտ է, քան բժիշկ հիվանդ այդ կապը, հա։ Կուզենամ խոսենք բուժքրոջ ծանր աշխատանքի մասին եւ որն է, այսպես ասած, ձեր նշանաբանը, որով առաջնորդվում եք մասնագիտական գործունեության ընթացքում։ Լավ, ներկայացնեմ ընդհանրապես բուժքրոջ աշխատանքը։ Բուժ հիմնարկներում այդ ծանր աշխատանքի մեծ մասը, կարելի ասել, ընկած է բուժանձնակազմի, բուժքույրական անձնակազմի ուսերին։ Նրանց հոգատարությունը, նրանց գտասրտությունը շատ մեծ դեր է խաղում հիվանդի ապաքինման մեջ։ Սակայն միայն հոգատարությունը եւ գտասրտությունը բավական չէ, որպեսի լինես լավ բուժքույր, օգնես հիվանդին, նաեւ պետք է լինի մեծ փորձառություն, մեծ գիտելիքներ, մեծ հմտություններ։ Այսօր այնպիսին է երկրագունդը, որ օրստորե նորություններ են ներառվում թե բժշկների եւ թե բուժքույրական գործընթացի մեջ։ Այդ իսկ պատճառով Իզմիրլյան բժշկական կենտրոնը անընդհատ ներհիվանդանոցային, ուրեմն, կոնֆերանսներ է կազմակերպում, քույրական տրեյնինգներ է կազմակերպում, որովհետև նրա պահանջները, Իզմիրլյան բժշկական կենտրոնի պահանջները, ինչպես բժշկների, այնպես էլ բուժքույրերի որակավորման մեջ շատ բարձր են։ Այնպես որ բուժքրոջ աշխատանքը շատ կարևոր է հիվանդի ապաքինման մեջ։ Բնականաբար դրական կողմերի հետ զուգահեռ, ինչպես ցանկացած մասնագիտության մեջ, կան նաև բացասական կողմեր, կուզենայի մի փոքր անդրադառնալ նաև բացասական կողմերին։ Դրականը չնշելով, դրական եւս։ Սիրով, ուրեմն, բուժքույրը, ինչպես բոլոր մասնագիտությունները, ունեն եւ դրական եւ բացասական կողմեր։ Դրականը, դրանք բազմաթիվ են, կարելի է բազմազան դրական կողմեր նշել, սակայն ամենա, այսպես ասեմ, ակտուալ դրական կողմերը նրանք են մեր հանրապետությունում։ Նախ եւ առաջ կրթության հասանելիությունն է, երկրորդը մշտապես պահանջված մասնագիտություն է բուժքույրական գործը, բուժքույրը, եւ երրորդը բուժքույրական մասնագիտությունը մասնագիտություն է, որը նոր գիտելիքների եւ ձեռքբերումների եւ հմտությունների հնարավորություն է տալիս ոչ միայն աշխատանքում, այլ նաեւ առօրյա կյանքում։ Չէ՞ որ բուժքույրը շատ պատասխանատու չեմ վախենա այդ բառից ասելու, շատ պատասխանատու աշխատանք է։ Դժվարություններից թերևս դրանք դրական ամենակարևոր երևի թե կողմերն են։ Բացասականներից նշեմ, որ ցավոք սրտի աշխատանքային գրաֆիկը շատ հագեցված է եւ պատասխանատվությունը շատ մեծ է, քանի որ, ինչպես դուք ասացիք, առաջին օղակը բժշկի եւ հիվանդի միջև կապող օղակը դա հենց բուժքույրն է, եւ բավականին պատասխանատու, բավականին բարձր գիտելիքներ եւ հմտություններ բուժքույրը պետք է ունենա, որպեսզի կարողանա ճիշտ կողմնորոշվել ժամանակին եւ առաջին օգնությունը ցուցաբերել հիվանդին։ Բացասական կողմերից նաեւ ասեմ, որ ֆիզիկական եւ հոգեկան ծանրաբեռնվածությունն է, հոգեկան ծանրաբեռնվածությունը, քանի որ դրա արդյունքում կարող է լինել էմոցիոնալ սպառում։ Իդեպ էմոցիոնալ սպառման մասին, բնականաբար դուք օրվա ընթացքում շփվում եք ամենատարբեր բնավորության տեր մարդկանց հետ, տարբեր պացիենտների հետ, ունեն տարբեր հուզական, հա, հոգեվիճակ, ինչպես եք կարողանում գտնել ոսկե միջինը, որպեսզի պացիենտը միշտ, այսպես, գողնակությամբ հեռանա ձեր բժշկական կենտրոնից։ Մեր բժշկական կենտրոնից մենք ընտրում ենք աշխատակիցներ, բուժքույրեր հիմնականում, որոնք պատրաստ են
ոչ միայն օգնություն ցուցաբերել իրենց աշխատանքում հմուտ լինեն, իրենց պարտականությունները բարեսրտորեն կատարեն, այլ նաև ունակ լինեն լսեն հիվանդին։ Դա շատ մեծ դեր է խաղում։ Իհարկե, այդ պատճառով եթե մեր կենտրոնում մրցակցություն է լինում բուժքույրեր ընտրելու միջև, ուրեմն մենք ընտրում ենք պատասխանատու, ազնիվ, գտասիրտ, համբերատար, լսող, բացի գրագետ եւ պատրաստակամ լինելուց բացի, այս հատկանիշները եւս շատ կարեւոր են մեր բժշկական կենտրոնի համար։ Այսինքն հաջորդ հարցից հավելումն է Սոնա Սպարտակովնա, ինչպիսի էսպես պահանջներ են դրվում, որպիսի աշխատանքի անցնի բուժքույրը հենց Իզմիրյան բժշկական կենտրոնում, կան հստակ 3 առանձնահատկություն, որոնք կարող եք առանձնացնել աշխատելու համար Իզմիրյան բժշկական կենտրոնում։ Այո, գրագետ, գտասիրտ եւ ազնիվ։ Սոնա Սպարտակովնա, դուք ինչպես ներկայացրեցի մեր հետևորդներին, դուք Իզմիրյան բժշկական կենտրոնի գլխավոր բուժքույրն եք եւ բնականաբար այսպես կարողանում եք բոլոր բուժքույրերի հետ, պետք է ոչ միայն պացիենտների հետ, այլ նաեւ բուժքույրերի հետ, որոնք եւս տարբեր բնավորության հատ այդ մարդիկ են, պետք է կարողանաք այնպես ձեր աշխատանքը կազմակերպել, որպիսի այդ փոխհարաբերությունը ճիշտ այսպես ճիշտ ընկալվի, հա։ Որքան բուժքույր են աշխատում այսպես ասած ձեր ենթակայության ներքո, ինչ խնդիրներ են հիմնականում բարձրաձայնում մասնագիտական գործունեության ընթացքում, ինչ խնդիրների հետ են առավել շատ բախվում եւ ինչպես է կարողանում այդ ներդաշնակությունը պահպանել։ Իզմիրյան բժշկական կենտրոնում աշխատում է մոտ 105 բուժքույր։ Իհարկե դժվար է համակարգել աշխատանքը, աշխատանքի կազմակերպումը, բայց հավատացնում եմ ձեզ, որ հաճախ նրանք ինքներն են ինձ օգնում կարգավորել, համակարգել իմ աշխատանքի կազմակերպումը։ Իզմիրյան բժշկական կենտրոնում բացի բարձր պրոֆեսիոնալիզմից տիրում է նաև միջանձնային մթնոլորտը, մարդկային մթնոլորտը, մոտ հարաբերությունները, որոնք բոլորին են օգնում, ինչպես տնօրինության, այնպես էլ ինձ։ Մի մեծ ընտանիքի, այո։ Մի մեծ ընտանիքում ենք մենք եւ դա շատ է օգնում իսկապես նորմալ աշխատել եւ կարգի բերել աշխատանքային գրաֆիկը։ Սոնա Սպարտակովնա, նշեցիք, որ մի մեծ ընտանիք եք, որտեղ որ իշխում է փոխադարձ վստահությունը, միմյանց օգնելու այսպես ջանքերը, հա, բայց այնուամենայնիվ ընտանիքում, ընտանիքը այսպես ներդաշնակ պահելու համար շատ կարևոր է ընտանիքի ղեկավարի այսպես գործունեությունը, այս դեպքում ձեր գործունեությունը ո՞րն է, հա, ի՞նչն է առաջնահերթ ձեզ համար, որպեսզի կարողանաք բուժքրոջ հետ կարողանաք կոնտակտը ճիշտ պահել։ Կարծում եմ գիտելիքները եւ զուտ մարդկային հարաբերությունները։ Շատ լավ։ Այդ երկու հանգամանքը, որովհետեւ գիտելիքները, որ պետք է ունենա ցանկացած մասնագետ, պետք է բավականաչափ լինի, որպեսզի կարողանա եւ ուղղություն ցույց տալ իր աշխատակցին, եւ ուսուցանի, եւ դասիարակի իր աշխատանքում, եւ իհարկե մարդկային հարաբերությունները։ Իսկ հիմնականում ինչ խնդիրների հետ են բախվում բուժքույրերը, հա, որոնք են այն խնդիրները, որոնք մշտապես բարձրաձայնվում են պացիենտ հիվանդ այդ փոխհարաբերության մեջ, բժիշկ բուժքույր հարաբերությունների մեջ, ինչու՞ չէ։ Մարդկային ռեսուրսների հետ աշխատելը դա բավականաչափ դժվար աշխատանք է, ես ձեզ ասեմ։ Եվ իհարկե կարելի ասել խնդիրները ոչ թե պրոֆեսիոնալ ծակում ունեն, այլ զուտ այդ մարդկային չէ, որ դուք ինքներդ նշեցիք, որ հիվանդները լինում են տարբեր մարդիկ, տարբեր գանգատներով, տարբեր հոգեբանական վիճակներով, եւ ես էլ նշեցի, որ բուժքույրը պետք է կարողանա լսի, ունակ լինի լսելու, այո, երբ որ հիվանդին լսում ես, հիվանդը զգում է, որ ինքը պետք է եւ ինքը կստանա օգնություն։ Զուտ կարող եմ ասել այդ մարդկային ռեսուրսների հետ աշխատելու խնդիրը մի քիչ կարող է
գլուխ բարձացնել ոչ պրոֆեսիոնալիզմը։ Սոնա Սպարտակովնա եւ ամփոփելով մեր զրույցը, տեսեք, շատ հաճախ նշում են կարծրացած տեսակետ կա, որ ցանկացած հիմնարկի, հա, լավ թիմի հիմքում ընկած է լավ ղեկավարի այսպես փորձը, գիտելիքը։ Կուզենամ բնականաբար խոսենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ղեկավարության մասին, որքանով են նրանք ձեզ օգնում, որպեսզի այդ ներդաշնակությունը պահպանեք։ Իհարկե, համամիտ եմ, և մեր ղեկավարները իրոք լավ ղեկավարներ են, և ես նշել էի, որ մեր կոլեկտիվում առողջ մարդկային ընտանեկան մթնոլորտ է, և նորից կրկնեմ, որ այդ ջերմ մթնոլորտը բոլոր հարցերի պատասխանն է։ Իսկ առհասարակ, ընդհանուր առմամբ, այսօր մենք կարողանում ենք, Հայաստանի Հանրապետությունը կարողանում է միջազգային ստանդարտներին համապատասխան բուժքրոս ծառայություններ մատուցի։ Դուք գոհ եք առհասարակ Հայաստանի Հանրապետության այսպես բուժքրոջ ծառայությունների որակից։ Կարողանում ենք համահունչ քայլել ժամանակակից բժշկական տենդենցներին։ Իհարկե, պատկերացրեք, որ այո, եւ միջազգային և համաշխարային կազմակերպությունների, հիմա Փառք Աստծո այս համակարգչային ինտերնետային դարում բոլորս կարողանում ենք, և չէ որ ոչ միայն Հայաստանում են կազմակերպվում տրեյնինգներ, ուսուցանումներ, այլև արտերկրում, ես ինքս բազմիցս եղել եմ արտերկրներում, տարբեր տրեյնինգների ստացած գիտելիքներս փոխանցել եմ մեր բուժքույրերին, տարբեր մասնագետներ բուժքույրական գործով համարյա թե ամեն ամիս գնում են միջազգային կոնֆերանսների, իրենց գիտելիքները փոխանցում են մեզ, այո, համահունչ ենք։ Շատ լավ։ Եվ վերջում ձեր խոսքը ձեր պացիենտներին, հա, այն պացիենտներին, որոնց հետ ամենօրյա շփում ունեք։ Նախ առողջ լինեն։ Առողջություն եմ ցանկանում, որ ոչ մի խնդրով, միայն պրոֆիլակտիկ բուժզնման գան հիվանդանոց, բայց դրանից մեր աշխատավարձը չտուժի։ Իհարկե, հորդորում եմ առողջ լինել և մի քիչ էլ համբերատար բուժանձնակազմի հետ, չէ՞ որ նրանց ուսերին բավականին ծանր և բարդ գործ է։ Շնորհակալ եմ Սոնա Սպարտակովնա մեր տաղավարում հյուրընկալելու համար և ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու համար։